նշեմ, որ արդեն երկու գիշեր էին ճաքսեի մասնակիցները Բաղրամյան պողոտայում են գիշերում եւ այս ընթացքում որևէ միջադեպ չի գրանցվել։ Տեսնում եք, որ Դեմրճյան փողոցի հատվածում մեծ թվով ոստիկանական ուժեր կան կուտակված։ Այսօր նրանք քանակապես ավելի շատ են, քան 3-3 մոտ 5 ավտոբուս կար, իսկ այսօր ավելի քան 7-ն են նրանք։ Նշեմ, որ 3 հայտարարություն տարածվեց այն մասին, որ զինված ուժերի ռազմական հաղորդակցության բաժնի պետ գնդապետ Արթուր Չաձյանը միացել է գլխավոր շտաբի հայտարարությանը, որով հիշեցնեմ շտաբը կոչ էր անում Փաշինյանին եւ ներկայիս կառավարությանը հրաժարական ներկայացնել։ Երեք հանրահավաքներ են տեղի ունեցել ոչ միայն Հայաստանում, այլև Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնավորապես Լոս Անջելեսում, Հայաստանի Հանրապետության հյուպատոսության առջև մի խումբ քաղաքացիներ պահանջել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ցուցարարները նաև հայտնել են, որ աջակցում են հայոց բանակին։